Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, կրկին եթերում ես եմ եւ բնականաբար խոսելու եմ սպորտից։ Միշտ ծրագրին անցնելը ցանկանում եմ հիշեցնել, որ ապրիլի 15-ից 23-ը Հայաստանում, այսինքն Երևանում մարզահամերգային համալիրում տեղի կունենա ծանրամարտի Եվրոպայի աշխարհի առաջնությունը, որին մասնակցելու են տարբեր երկրների մարզիկներ, այդ թվում նաև ադրբեջանցի 4 մարզիկներ։ Անշուշտ ես այս առիթով ունեմ իմ դիրքորոշումը, որին կարող եք ծանոթանալ իրավունքի մեր կայքում և թերթում։ Այս ծրագրի շրջանակներում չեմ ցանկանում պարզապես անդրադառնալ և փչացնել ձեր տրամադրությունը։ Ինչևէ, ծանոթացնեմ իմ այսօրվա հյուրին, իմ այսօրվա հյուրը Արսեն Պողոսյանն է։ Արսեն Պողոսյանը բռնցքամարտիկ է, ով սիրողական բռնցքամարտում Հայաստանի երկակի չեմպիոն է եղել, միջազգային մրցաշարերի հաղթող, ինչպես նաև Եվրոպայի և աշխարհի առաջնությունների մասնակից։ Ինչպես նաև ասեմ, որ Արսենը անցկացրել է պրոֆեսիոնալ բռնցքամարտում 5 մենամարտ, որից 3-ը հաղթանակով, 1-ը պարտությունով և 1-ը ոչ ոքի է գրանցել։ Բարև ձեզ, Արսեն, շնորհակալ եմ, որ այսօր իմ հյուրն եք, ուրախ եմ ձեզ հյուրընկալել մեր տաղավարում, նախ ինչպես եք։ Շատ լավ, շնորհակալ եմ հրավերի համար։ Մեծ սիրով։ Մեծ սիրով, որովհետև մեր հիմնական նպատակն է ոչ միայն անդրադարձ կատարել մեր անվանի մարզիկներին, մեր վարպետներին, սպորտի վարպետներին, այլ նաև այն մարդկանց, ովքեր սկսում են սպորտային իրենց կարիերան, և դուք արդեն բավականին հաջողություններ եք գրանցել, որին մենք մանրամասն պիտի անդրադառնանք։ Նա սկսեմ նրանից, ասեմ, որ դուք շատ հաճախ գնում եք Մեքսիկա և նույնպես պատրաստում եք գնալ Մեքսիկա մոտ ժամանակաշրջանում։ Ինչու և ինչպես ստացվեց այդ Մեքսիկա մեկնելը, վերադառնալը, ինչով է պայմանավորված։ Ես հանդես եմ գալիս Համահայկական Բռնցքամարտի Պրոֆեսիոնալ Ֆեդերացիայի անվանուտակ, մենք ներկայացուցիչ ենք WBC գոտիի, WBC-ին, որ ավելի կոնկրետ ասեմ, կան աշխարհի գոտիներ, WBA, WBO-ի, IBF և WBC, այդ 4-ից 1 գոտին մեքսիկական է, այսքան ներկայացիչները մեքսիկեն, իսկ այսօրվա բռնցքամարտում լավագույն բռնցքամարտիկները հենց մեքսիկացի են։ Իմ ֆեդերացիայի նախագահ Գառնիկ Հարությունյանը կապ է հաստատել Սուլեյման ազգային WBC-ի նախագահի հետ և փորձել են համագործակցել և դա ստացվել է և մենք արդեն շուրջ 1 տարի հանդես են գալի Մեքսիկայում։ Նշեմ, որ մեքսիկացիները շատ զարմացած են մեր բռնցքամարտով, այսինքն մենք սկսում ենք այնտեղ, այսինքն ինչ-որ շատ մեծ ռեյտինգային մենամարտեր չեն եղել, բայց մեքսիկացիների համար մեր ստիլը շատ հետաքրքիր է, որովհետև այսինքն մեքսիկացի բռնցքամարտիկը միշտ գնում է առաջ, չի նայում ոչ մի հարվածներին, իրանց ստիլը դա է, դրա համար իրանց մոտ անցնում է։ Իսկ մերը? Մերը համատեղում է, այսինքն կա համ առաջին համարով գնալը, համ խելքի կռիվը, այսինքն։ Նաև տեխնիկան զարգացած։ Այո, տեխնիկան։ Միանշանակ համաձայն եմ ձեզ հետ և տեսեք ինչքան հաճելի է ինձ լսել այդ ամենը, որովհետև ամենուր մենք պիտի ցույց տանք հայի ուժը և հայի յուրօրինակ և տարբերվող տեսակ լինել, ինչպես նաև անկոտրում տեսակ լինելը հայիը։ Գնանք ձեր վաղ մանկություն, եթե դեմ չեք։ Այն ինչպես ստացվեց, որ որոշեցիք զբաղվել բռնցքամարտով, հենց բռնցքամարտով, և դա որ տարիքում էր։ Հայրս բռնցքամարտիկ է եղել։ Ո՞վ է։ Պողոսյան Սամվել, իմ անձնական մարզիչն է։ Նաև։ Այո, ինքը ոնց որ ԽՍՀՄ-ի վախտով հանդես եկել, գրավել է ինչ-որ մրցանակներ, դրանից հետո որոշել էր պրոֆեսիոնալ կարիերա սկսել, բայց ինչ-ինչ պատճառներով չէր կարացել։ Ինձ թվում է ինքը, չգիտեմ, նպատակ էր ունեցել, որ… Որը ձեր մեջ է տեսել, այո։ Մենք 3 աղբեր ենք, այսինքն 3 որդի ունի հայրս, 3-ից էլ գնացել ենք բռնցքամարտի, բայց հիշում եմ 13 տարեկան, որ նոր սկսել եմ, 3-ից էլ գնում ենք պարապմունքի, բայց 2 աղբերներս չէին հասնում զալ, սումկաները, չգիտեմ, թողում էին ընկերների մոտ, ես պարտաճանաչ գնում էին, փոքր վախտվային սկալի մոտ էդ հատկանիշը պարտաճանությամբ։ Այո։ Չէի ասի, որ սիրում էի այդ ժամանակ բռնցքամարտը, դե չէի հասկանում, ուղղակի սիրում էի մարզումները, ընթացքը, այո։ Այո։ Դրանից հետո արդեն, որ հասկացա հաջողությունների հասնում եմ,
որոշեցի ավելի լուրջ դրամադրվել, ընդգրկվել էի Հայաստանի հավաքական։ Դա արդեն 13 տարեկանից անց, այո, 15 տարեկանում կամ 16, չեմ հիշում։ Այո, արդեն այն դիտակից հասուն տարիքը։ Պատրոսկա կոչվում, նո պատանիների հավաքական էին տրվել արդեն, մասնակցում էին միջազգային մրցաշարերի, Եվրոպայի առաջնություններ, նշեմ, որ սպորտային բախտ կոչեցյալ կա, ինձ թվում է, ինձ մի քիչ ձախողում էր միշտ։ Այսինքն, տուրնիրները Լուբիտելսկի, սիրողական հաց, սկսվում է ժերեբյովկով։ Եվ հենց ժերեբյովկի արդյունքներով ես միշտ ընկնում էի հենց առաջի օրը այն բրոնզկամարտիկի հետ, ով վերջում արդեն հաղթում էր։ Այսինքն, իր հետ այդպես բացահայտ չէի կրվում։ Լավ հավասար մենամարտեր լինում ու տենց շարունակ դրա համար մեդալ չեմ նվաճել, ինչ-որ Եվրոպայից կամ աշխարհից։ Գիտեք ինչ ասեմ, ես առհասարակ կարծում եմ, որ ավելի արժանավույն հաղթանակ կամ գոնե հավասար մենամարտ կհամարեմ այն դեպքում, երբ մրցակիցդ ուժեղ է։ Որովհետև թույլ մրցակցին, բնականաբար, այդ հաղթանակը թերի է մի տեսակ։ Համաձայն եք։ Այո, այնպես որ ես չեմ կարծում, որ դուք պարտություն եք ունեցել, դուք անցնում եք դեռ ճանապարհը, որը հարթելով գնում եք առաջ։ Շատ լավ արսեն, ես հասկանում եմ ձեզ։ Իսկ այդ տեսակ դուք տարիքը ասացիք, 13 տարեկանից արդեն մինչև հասուն շրջան, 17 հասունացման շրջանը։ Իսկապես այս շրջանում մեծ խնդիր ունենք։ Մեծ խնդիր ունենք երեխաներին, պատանիներին դեպի սպորտաշխարհ ներգրավելու, որովհետև ինքներդ լավ գիտեք, թե հիմա երեխաները ինչով են զբաղված։ Անգամ բակային խաղերը չկան։ Անգամ բակային խաղերը սպառվել են եւ այդ ամեն ինչը կատարվում է հեռախոսներով նստակյաց կյանքով։ Այ շատ ուրախ կլինեմ, որպեսզի ձեզ դիտեն հիմա մեր երիտասարդ սերունդը ձեզ դիտի եւ օրինակ վերցնի։ Նաև պարտություններով, նաև դժվարություններով անցնելուց մարդ ունենում է վերջում հաջողություններ։ Այդ տեսակ դուք օրը քանի ժամ եք պարապում և շաբաթը քանի օր։ Օրը երկու պարապում կա, այսինքն առավոտյան մարզանք, վազք, դա տևում է 1 ժամ, իսկ հիմնական պարապումը, ժամը ես եմ ընտրում, ազատ գրաֆիկ է, հիմնական պարապումը տևում է 2 ժամ, մոտ 2 ժամ։ Շաբաթը քանի օր։ Ամբողջ շաբաթ։ Այո, այսինքն կիրակի օրը, որ տրված ընդհանրապես հանգստի համար, ես սիրում եմ վազել, դրանով եմ հանգստանում, ոնց որ վազքի ժամանակ մտքերդ հանգստանում է, ու դա արդեն որպես համ պարապմունք հաղորդ է տալիս, համ ոնց որ հանգստանում ես։ Այո, իսկ մոտ ժամանակաշրջանում ինչպիսի ծրագրեր ունեք։ Ես գիտեմ, որ պիտի նորից մեկնեք Մեքսիկա։ Նշեմ, որ 1 տարի է ինչ վերսկսել եմ մարզումներս, մինչ այդ դադար եմ ունեցել ինչ-ինչ պատճառներով, և այս մի տարվա մեջ բավականին շատ խիտ գրաֆիկ է։ Այսինքն ես սկսել եմ մարզումներս, վերսկսել եմ ու միանգամից այս քաշը շատ էր բարձրացել 80 կիլոգրամի։ Այսինքն հենց վերսկսեցի մարզումներս, շանս տվրվեց, և 1 շաբաթ հետո գնացի մրցումների, հենց այդ վաղթվանից էլ 5 կիլոգրամ իջացրել էի ու քաշային կարգերով, ես 1 տարի է փոխելով գալիս եմ ու հիմա հասկանում եմ, որ այն ֆորմայի մեջ եմ, որ այսինքն նշել եմ, չէ՞, այդ պարտություններ, անհաջողություններ, ինքս իմ համար հիմա զգում եմ, որ այդ ամեն ինչը բերել է այս ֆորմային։ Այսինքն հիմա ես զգում եմ, որ կատարելա գործված իմ տեսակն է, որը դեռ պիտի կատարելա գործվի։ Այո, միանշանակ։ Այս ամսվա վերջ նորից մեկնում ենք Մեքսիկա բոյերի, դա ռեյտինգային մենամարտեր է, այսինքն բրոնզկամարտում բոքս ռեկ կա։ Բոքս ռեկով գրանցվում է քո հաղթանակները ու ըստ ռեյտինգի բարձանում ես քաշային կարգի քո աղյուսակով։ Ինչքան փորձառու, ինչքան շատ հաղթանակ տարած լինի քո հակառակորդի, այդքան աղյուսակով բարձրանում ես, հասնում ես չեմպիոնական գոտիներին, դրա մասին խոսենք հետո, իսկ հիմա ինչով է կարևոր այս հաջորդ մենամարտը, որ անընդհատ մենամարտի վրա բարձրանամ աղյուսակով։ Ահա, ես անշուշտ ձեզ հաջողություն եմ աղթում և անպայման կխոսենք, կհանդիպենք մեր տաղավարում։ Իսկ առհասարակ դուք ունեք մի կերպար բրոնզկամարտիկի, որին կձգտեիք նմանվել կամ գոնե
իր նման ունենայիք տեխնիկա, շարժ եւ այլն եւ այլն։ Այո, այդ բնասկավանդիկը մեքսիկացիա։ Ահա։ Այսինքն ես նայում եմ Իրան, չեմ ուզի կրկնօրինակեմ։ Հասկանա։ Իրանից վերցնեմ ինչ որ հատկանիշներ, որը որ ըստ ինձ նման է ինձ ու կաշխատեմ ավելի կատարելագործամ։ Ասեն, իսկ ընդհանուր առմամբ ինչպես է ընթանում մենամարտերի պատրաստվածությունը, ինչպես եք նախապատրաստում այդ ամբողջ գործընթացը, ինչպես եք կատարում։ Երբ գտնվում եմ Հայաստանում, մարզումներս անցկացնում եմ իմ մարզչի հետ։ Ահա։ Այսինքն մենք ունենք մեր մշակած ծրագիրը, այո, այո, պարապմունքների։ Իսկ երբ որ մեկնում ենք Մեքսիկա, այնտեղ մենք շատ բարդ է ընդգրկվել։ Այո, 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 իհարկե, իհարկե։ Այդ պրոցեսին մինիմում 3-4 օր պահանջվում է, որ ուղղակի դու կարողանաս կլիմային հարմարվես գոնե։ Իհարկե, այնտեղ ճնշման տատանում եւ այլն անշուշտ։ Շատ բարդ է, նո հենց Մեքսիկ բրոնզկամարտիկներն են հուշել, այնտեղ շատ լավ զալ եմ ինձ համար բացահայտել, որտեղ մարզվում են պրոֆեսիոնալ բրոնզկամարտիկներ, աշխարհի չեմպիոններ, ու ինձ համար դա շատ օգուտ է։ Մենամարտից առաջ սպարենք մենամարտ անցկացնել աշխարհի չեմպիոնների հետ։ Ու նշեմ, որ պարտությունը, որ գրանցվել է իմ մոտ, դա իմ մեղավորություններ ինչի համար, որովհետև մեկնել է Մեքսիկա, մի քիչ ժամային տարբերությամբ, այո։ Ժամային, հա, սխալ ենք օրը ընտրել, այսինքն ես մեկնել եմ ավելի ուշ, քան ամբողջ թիմը։ Ահա։ Ու կշերքի օրը ես ցանկացա, որ ինձ հակառակորդ գտնենք, էլ է, հակառակորդը ինձանից շատ բարձր էր ռեյտինգով, ուղղակի իմ մեջ ունեմ ինչ որ այդպես ոգևորող, ինձ ոգևորող խասիատ, հա։ Ու ես շատ լավ եմ զգում, շատ լավ պատրաստ եմ, բայց օրգանիզմը ոնց որ ինձ իհարկե, իհարկե չթողեց։ Իհարկե։ Իր այդ մենամարտելուց հիշում եմ երկրորդ ռաունդից հետո էլ ոչ մի բան չէի կարողանում անել։ Այսինքն ես մկաններն էին արդեն, այո։ Ես պետք է համաձայնվեմ մենամարտին, այսինքն ոչ թե համաձայնեմ իմ գիտեք, դուք իմ մեջ, դուք իմ մեջ անկեղծ եմ ձեզ ասում, միայն դրական էմոցիաներ եք արտնասնում։ Դրական այնքանով, որ դուք գնահատում եք ամեն ինչ շատ իրատեսորեն։ Այսինքն ձեր սխալը ընդունում եք առհասարակ այն մարզիկը եւ մարդը, ով ընդունում է իր սխալը, հաջորդիվ նմանատիպ սխալներ չի կրկնում։ Գիտեք, այնքան բարձր է ձեր որակը հիմա իմ առջև։ Ես շատ հյուրեր եմ ունեցել, նայե ձեր տարիքին, այո, բրոնզկամարտիկներ եւ տարբեր սպորտի մարզաձևերի, բայց դուք իսկապես իմ մեջ մեծ զգացմունքներ առաջացրեցիք, ինչի համար ես եմ ձեզ շնորհակալ։ Այսինքն այդ պարտությունից հետո իմ մեջ հասկացել եմ, որ ինչքան էլ ցանկությունը մեծ է, պետքա ավելի պրոֆեսիոնալ մոտենալ։ Այս նախորդ մենամարտին մեկ ամիս շուտ էի գնացել մեկնել Մեքսիկա, որպեսզի պատրաստեմ մենամարտին, եւ այնքան էր ստացվել, այնքան լավ էի պատրաստվել, որ իմ մեջ կատակում եմ ժամանակից շուտ էր ավարտվել մենամարտը։ Ահա։ Երկրորդ ռաունդում նոկաուտով հաղթեցի ու հասկացա, որ ես այն գործը չի, որ պետքա վրազես, այսինքն ամեն քայլը պետքա հաշվարկես։ Այո։ Ու դա ինձ դաս եղավ, իմ մեջ ասում եմ, որ այդ դեպքը չլիներ, կարող է միգուցե հիմա այս մարզավիճակում չլինեի, չաշխատեի իմ վրա ավելի շատ։ Իհարկե, իհարկե։ Շատ լավ, Արսեն, իսկ առհասարակ մեր բրոնզկամարտիկների այս վերջերս, որ տեղի ունեցավ այս ամբողջ գեղեցիկ միջոցառումը, ինչպես կգնահատեք մեր բրոնզկամարտիկների պատրաստվածությունը առհասարակ, ձեր տարիքային նկատի ունեմ։ Շատ բարձր է, ոչ թե իմ ընկերներն են դրա համար ասում, այլ իրոք բոլոր բնսկամարտիկները իրանց մեջ ունեն այդ խասյաթը, էլի, որ տղամարդավորի կրվում են միջև վերջ։ Ինչ որ մեկի տեխնիկան ցածր է, ավելի, չգիտեմ, ինչ որ մեկը ավելի վատ է պատրաստ, բայց այդ տղամարդկությունը ոչ մեկի մոտ չեմ տեսել, որ պակաս լինի։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ ձեզ բարձր կամքի դրսևորման համար, դուք իսկապես հայացմունք առաջացրեցիք իմ մոտ, և հաջողություն եմ մաղթում ձեզ ապագա ձեր մրցումներում։ Արսեն ջան, եթե ավելացնելու որևիցե բան ունեք, համեցեք, տաղավարը ձերն է։
Կուզեմ ողջունեմ Հովհաննեսին, ձեր Հովհաննես Սարգսյանին։ Այո, մեր թղթակիցը, այո։ Ես եմ ողջունում Հովհաննեսին, ի դեպ ասեմ, Հովհաննեսը շատ ակտիվ լուսաբանում է բոլոր մեր սպորտսմեններին, որին կարող եք ծանոթանալ իրավունքի թերթ պարբերականում։ Եվ իհարկե ձեր շնորհակալություն հայտնեմ այս հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Դերևս այսօր այսքանը, կհանդիպենք խոստանալու։